Արտակարգ իրավիճակների նախարարության տվյալներով Հայաստանում 1400 հեկտար ընդհանուր տարածք զբաղեցնող 19 պոչամբար կա, որոնցից 9-ը ակտիվ է։ Ախթալայի հանքահորի 3 պոչամբարներից 2-ը գտնվում են հենց քաղաքի մերձակայքում։ Այդ թերև մանկապարտեզի եւ մերձակա տարածքի հողերի ուսունասիրության ընթացքում Մկնդեղի Պառունակության Անթուլատրելի ճափաբաժինը հայտնաբերվել։ Կապարի պառունակությունը ģերազանցել է 25%։ Այրումի ակտիվ պոչամբարից արտահոսքը կողքով հոսող ջրերի միջոցով դեպի դ ություններն իրականացրել է Համաշխարհային բանկը։ Հեղինակը Հայաստանի Ամերիկյան Համասարանի ընդդերգօկտագործման կենտրոնի ներկայացուցիչն է։ Իսկ Զանգեզուրի հանքահորի Պոչամբարի տարածքը ցանկապատերի բացակայության պատճառով ժամանակ առ ժամանակ արոտավարի է վերածվում։ Ինչ անել, որովհետև հանքահարթունաբերությունը տնտեսապես արդեն ավել դինելով հանդերց pakas վտանգավոր լինի այն բնակավայրերի ու բնակիչների համար, որտեղ դրանք շահագործվում են։ Խնդիրը կառավարման մեջ է, ասում են ուսումնասիրողները եւ որպես լուծում մատնացույցանում աշգային փորձը, թափանցիկություն, ճիշտ կարգավորում եւ քաղաքական կամք։ Սրանց միաժամանակյա գիրառությունը կապահովի դրական արդյունք վստահ են համաշխարային բանկի ներկայացուցիչները։ Նրանք նաեւ կարևորում են ոլորտի համար պատասխանատուների համագործակցությունը, ինչը բացակայում է անգամ փոչանվարների թվի մասին տվյալներ ներկայացնելու դեպքում։ Օրինակ, էներգետիկայ եւ բնական պաշարների նախարարության տվյալներով Հայաստանում փոչանվարները ոչ թե 19, այլ 17-ը 700 հեկտար տարածքով, որոնցից 10-ն գործող։ Strategic documents of the government of Armenia Նոր կառավարությունը նպատակ ունի ավելի կենսունակ եւ կայուն տնտեսություն ձևավորել երկրում։ Հանքարթունաբերության մասին խոսելիս ճիշտ կլինի, եթե թե իսկ ողջունելի է Թերեզա กադալչան Վահե Յղիազարյան ժամաննրդվական